Այս գումարման խորհրդարանում կառավարության այդ վերջին հարցու պատասխանին ամենից հաճախ ամբիոնին մոտեցավ վարչապետը։ Նրան ուղված հարցերը ընդգրկում էին գազի գնից միջև ներկրվող ապրանքների խնդիրները, Արամ Մանուկյանին հետաքրքիր էին Վրաստանի հետ գազի տարանցման պայմանագրի մանրամասները։ Վարչապետը հայտարարեց, որ փոխվել են տարանցման պայմանները։ Պայմանագիրը կնքվել է հետևյալ կերպ. Առաջին 1 միլիարդը վերցնում են 10% գազով, հաջորդ քանակը վերցնում են դոլարով, վճարում են 100 կիլոմետրի համար, 1000 խորանարդ մետրի համար որոշակի թվով, որը 10%-ից ցածր է։ Նիկոլ Փաշինյանը հիշեցրեց վարչապետի այն հայտարարությունը, որով ցանկացած մարդ Հայաստան կարող է ներկրել ցանկացած ապրանք։ Այդ համատեքստում падգամավորը ներկայացրեց մի դեպք, որ Մաքսակետում մոտ 460 տոննա կերոսին է սպասում եւ թույլ չեն տալիս ներկրել։ Կարեն Կարապետյանն հայտարարեց, որ իր օգնական այդ խնդրով զբաղվում է եւ կասկածներ կան, որ ապրանքը կերոսին չէ, վառարանային վառելիք է։ Ունեն կասկած, որ վառելիքը հետո գնում է կերոսինի հետ խառնվում է եւ մենք շուկայում ունում ենք անվորակ նավթամթեր։ Վարչապետը համաձայնեց падգամավորի հետ, որ ներքին շուկայում հսկողությունը պետք է ուժեղացնել։ Կարեն Կարապետյանը, որպես անորակ վառելիքի օրինակ բերեց ապրիլյան քառորիա պատերազմի ժամանակ ռազմաճակատում եղած խնդիրները։ Մենք ունեինք բազմաթիվ դեպքեր, երբ որ մեր ռազմական տեխնիկան չէր աշխատում հենց դրա պատճառով։ Դուք ճիշտ եք, որ դրա դեմը պետք է առնել այնպես, որպեսզի այս խոչընդոտը չլինի։ Ես ընդունում եմ, որ այստեղ բաստողում ունենք, բայց ես նաև պնդում եմ, որ մենք սահմանի վրա որևէ ապրանքի ներկրման սահմանապակում չունենք։ Կառավարության հարցու պատասխանին падգամավորների մի մասը ամբիոնը օգտագործեց նախընտրական հարցադրումների համար։ ԲԿԱ-ական Վահե Էմֆիաջյան ներկայացրեց ոստիկանության տրամադրած տվյալ նստ, որի 7000 քաղաքացիներ 1 ամսում դիմում են ներկայացրել բնակության վայրը փոխելու մասին։ Падգամավորը կասկածներ ունի, որ սա արվում է ընտրական դրդապատճառներով։ Արփինե Հովանիսյանը ամբիոնին մոտեցավ 5 տարվա նույն ամսվա վիճակագրությամբ։ 2013 7000 եւ ավել հունվարի 10-ից փետրվարի 10-ը 2014 5000-ը գերազանցող 2015 5500-ը գերազանցող 2016 շուրջ 6000 2017 7000 Արդարադատության նախարարի ներկայացրած թվերը վերաբերում էին ամեն տարվա միևնույն ամսին եւ տարբերությունը մեծ չէ, հետեւաբար 7000 դիմումը արտասովոր թիվ չէ։ Բացի այդ, Արփինե Հովանիսյանը պարզաբանեց, որ քաղաքացիների բնակության վայրը փոխելու դիմումները պետական մարմինը մերժելու իրավունք չունի։ Զորա Փարոյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։